Ես Համարովեց եւ, և հինգ հաջակականության վրա այս ռադիոընթունիչները կամ մեզ դիտում եք համացանցում սա Տիրան Լոկմագյոզյանի հերինակային Կիսալուստի Մարյամուտա հաղորդաշարն է բարև ձեզ պան Լոկմագյոզյան բարև ձեզ այդ է եւ wordiner մեր նախաձեռնության ընթացքում որոշեցինք այսօր այդ թեմայի շուրջ խոսել ինչով է տարբերվում միջին վիճակագրական թուրք ընտանիքը ինչով է տարբերվում թուրք հոր եւ ուրեմն wordu ամ դստեջ փոխհարաբերությունները, կանի որ գիտենք ուրեմն հայրեր եւ որդիներ փոխհարաբերության խրթին կողմերի մասին, ես մեծ ռադիոլսողներին կուզենայի նրանց ովքե հատկապես նրանց ովքեր որ նոր են միացել մեզ եւ առհասարակ տեղյակ չեն այս հաղորդման բովանդակության, ա, առակելության մասին հիշեցնել, որ մեծ նպատակը ահ ծույցտալն է турքի պատմական, հոկեբանական բոլոր շերտերը, անկյունները, որտիսի մենք լավ հասկանանք նրա հոկեբանական պատկերը, դիշքորոշումը եւ առասարակ ով լինելը։ Հայրեր որդիներ գամ ընդཐավես ընտանեկի մասին, турք ընտանեկի գազմվացկի մասին խոսենք այսօր։ турք ընտանիքը գազմվաձե համարյա թե մի քիչ նոման է հայկական ընտանիքի, այսինքն հայրը ընտանիքի գլուխն է, մայրը ավելի շատ ծնային գործերով զբաղվում եւ այլն եւ երեխաները ընդհանրապես լսում են որ մոր հատկապես հոր ասացները։ Իհարկե մի քիչ տարբերվում է այն առումով որ թուրքերը, քանի որ նաև մուսուլման են եւ մենք քրիստոնյայ ենք, այստեղ գնոջ դերը տարբերվում է իհարկե առաջին երթին, մեզմոտ, այլ իսմոտ գնոջ դերը միշտ էլ շատ ավելի տարբեր է եղել, քան, ասենք, հատկապես մուսուլմանական երկրներում մենք գնոջ ազատությունը արդեն միջնադարում են ունեցելի միջայլոց օրենքներով կազմանված քանինչեւ եվ, բաները եվրոպացիները այդ բանը այդ բանի մասին գլխի ընդնելը հար հար ներով տարի առաջ մենք դա ունեցել ենք եւ գինը նաեւ հավ, հավասար է եղել ընտանիքի մեջ։ Իհարկե ընտանիքի մեջ դերերի եւ աշխատանքների բաշխում է եղել, ինչպես որ ասենք նորմալ գործարանում, ասենք ինչ որ ֆիրմայում գինը Ներքին գործերի նախարարն եղել հայրը արտաքին գործերի նախարարն եղել իհարկե ես կարծում եմ որ հետագայում այդ մուսուլմանների լուցիտակ անգնելու ճեվը ահաքին բաներ փոխվել է հայերին մոտ սակայն այնու ամենայնիվ այսօրել այդ բանակա եւ մենք հիմնականում գնամից ար ժողովորտ ենք այդ այդպես չէ Թուրքիայում Թուրքիայում ներիվ այդ մուսուլմանական ճեվով գինը ճնշված է իհարկե մենք այս ամենին ինչ որ խոսում ենք պետք է նկատի ունենանք որ Թուրքիան էլ այսօր փոխվում է ժողովրդի ապրելակերպը եւ այն մտածելակերպը վերջին տասնամյակներում գամած կամած փոխված է փոխված այն առումով որ չեմ ասում լավիդական վադի նկատմամբ այլ ավելի եվրոպական են դառնում հատկապես նաեւ իհարկե եվրոպայի մոդենալույծ գտումներով եւ նաեւ հերոստատեսության շատ մեծ տեր կա այնտեղ իհարկե այնտեղից տեստում են եւ գրկ նորինագում են շատ բաներ դուք ասում եք կին իսկ եթե այդ կինը այլևս མ་йր է կամ མ་йր պիտի դառնա այ հղի կնոջ հանդեպ և, կամ հետագայում արդեն ծնող մոր հանդեպ վերաբերմունքը հասարակության մեջ ընտանիքում ինչպիսին է այն այսիկ մոր հանդեպ վերաբերմունքը վերաբեր եւ գնոջ հանդեպ վերաբերմունքը դա երկի տարբեր են mm -hmm. օրինակ անգամ եթե այդ ինը հղի է կամ արդեն երեխա ունի եւ այն իր երեխու վերաբերմունքը իր եր մոր նկատմամբ լրիվ ուրիշ է քան ասենք իր ամուսնու վերաբերմունքը իր նկատմամբ անգամ եթե իր երեխան է իր եր տղան մեծանում է եւ ամուսնանում է իր մոր նկատմամբ ուրիշ վերաբերմունք ունի, իր կնոջ նկատմամբ ուրիշ լուրի ուրիշ վերաբերմունք ունի։ Այնպես չէ որ, ասենք, եթե մայրացավ եւ այլ անգամ ըյացավ, ուրիշ տեսակ ի վերաբերմունք, լավ են վերաբերվում, ոչ, ամենևին։ Եվ գինը անգամ եթե հղի է կամ երախաոնի փոքր երախաոնի, նա աշխատում է դաշտում, այտեղ այսօր իհարկե միքջավերի փոքր ադայլ փոխվեց, որովհետեւ այսօր տրակտորներ են աշխատածնում, ոչ թե մարդիկ են աշխատում այդքան շատ, սակայն գա դեր վայրեն հատկապես օրինակเซվձովյան տարածքը որտեղ սարեր են ամբողջ եւ բան է հարդ տարածք համարյա թե չկա եւ այդ պատճառով տրակտոր եւ այլն շատ չես կարող աշխատացնել եւ մարդու ուժի կարիք կա այնտեղ գանայք իշտ full աշխատում են այսինքն ավիլ ճիշտ ասեմ Կանայք են աշխատում հիմնականում, դղામարտիկ չեն աշխատում։ Այսօր Անատոլիայում էլ եթե գնանք վաները, գյուղերը, գյուղերով եթե անցնենք, կտեսնենք որ դղામարտիկ սրճարաններում նստած են, թե են խոհում, ոչ միայն իսկանայք տաշտում աշխատում են, եթե տաշտում աշխատելու գործ կա, դա կանայք են անում։ Իհարկե Верчи տասնամյակներով հայտարումով ահագին բաներ փոխվեց, բայց հատկապես քաղաքային տարածքներում, բայց քաղաքային ասելով չհասկանանք, որ նրանք քաղաքի բնակիչներ են, հիմնականում գյուղերից քաղաք տեղափոխված մարդկանց մեծ, առաջ այնպեսեր որ թուրք տղամարդը իմիջայլոց այլ մոդել դենց է, որ թեև տղամարդը չեր թողնի որ գինը աշխատի, գինը աշխատի, այլ մտած նորս բանը խայտարակություն է, դա գինը ביտի տանը նստի, փողոցը անգամ դուրս չկա, երեխաներով սպահավի մակրտունանը եւ եւնեվանն ուրիշ ոչ մի բան, սոցիալ ընդհանրապես գինը, ինչ որ բան, կյանքում սոցիալական կյանքում չկա։ Սակայն, երբ որ այս ընտանիքները դեղափոխվել էին մեծ քաղաքներwidehatպես Ստամբուլի նման, Անկարայի նման կամ Իզմիրի նման, ըհը, արդեն սրանք ահգած մարտիկ էին որոնք եկան մեծ խաղակներ որ ինչ որ կերպ փող աշատեն երբ որ ամբողջ ընտանիքով եկան մի կերպ ասենք ոչ օրինական ձևերով մի հատ ծախջից սարկեցին իրենց գեջե կոնդուե գոճում Թուրքիայում ասենք գիշերը դրված իսկ ամենից այդպես մի գիշերվա մեջ ասենք ժեշտերով բաներով եւ այլն մի հատ ծախջտ էին սարկում ոչ հատակ կա, ոչ տանիք կա նորմալ եւ այնը հետո կամած կամած իհարկե մեծացնում էին, դա դա ուրիշ խնդիր, որ ճուրուն էին տանը, ոչ կարան ունեին, ոչ ման չունեին։ ը եւ իհարկե ահկատություն, իսկ եթե ահկատություն հատկապես քաղաքում եւ մանավանդ այս մեծ, ասենք, վերջի 50-ամյա մեջ ասեմ, որ Թուրքիայից յանքնել օգաց ավելի է sense եվրոբացիների նման ամերիկացիների նման սկսեցին աշխատել առաջ կյանքը ավելի հետ մարտի կարող էին իրենց աշխատանքով ապրեն նորմալ ապրեն որովհետեւ բանջարներն էլ շատ չկար ոչ սառնարան գաճ որ փոշի չկար ոչ դից չկար այդ միսի բաներ չկար եւ բետուտյանել այդքան հարկ չի իր մուտքը բան չի իրանում այսօր այդ ամեն ինչը ծանրացած է ընտանիքների վրա եւ այդ պատճառով բարդatir արդեն սկսեցին կանայքել աշխատել, իսկ դղામարտիկ չեն կարող դեմ լինեին, ընդտակարակը դղામարտիկ ուզում են, որովհետև մարտու աշխատած փողը չերերիկուն ոչ մի բանի, ոչ մի բանի։ Դրա համար գիննելեր աշխատուն, գիննելը աշխատուն իմի, sakan էլի չերերիկուն անկամ անգամ, անգամ դա ճիերիքում այդ պատճառով հատկապես կանայք գորցարաններում մեծ գորցարաններում սկսեցին աշխատել, աշխատանքի անցնել։ Իհարկե, այստեղ ինչ որ բաներ քաթարվեց՝ դասական թուրք ընտանիքի այդ բանի մեջ, այդ կառուցման մեջ։ Եվ երեխաների հարաբերությունը ծնողների հետ այստեղ նորից քաթարվեց։ Մանավանդ որ գյուղից խաղակ են գալիս մի անգամից ինչ որ բաներ տեսնում են, աչքները բացվում են եւ այլն։ Եվ եթե տանը ոչ མ་йր կայ ոչ հայր կը քողող գլխին այդ երախեն արդեն ուրիշ տեսակ է մեծանում փողոցներում չնայած թուրքերի մոտ այսպիսի բանկար որ իսկապես այն ժամանակ իսկապես փողոցներում էին մեծանում միշտ իմ մանգուտյանի ժամանակից գիտե թուրքերի մոտ սենսը թե մի քանի հատ երախաի են ունենում մի անգամից ով մերա whatsapp-ով ծաղմնած դարտին շատ կարևոր չի ով մնաց մնաց օմերավել մերավ նրանք մորանում են այդքան մեծ վանա վայնասում բամ չկա երախամ մածով այո երբ մածն են խոսում վոտապոբի կիսա դեկլորիե վայնն դե մենք քրիստոնյաներս ուրիշ ենք որովհետեւ Երեխան, իհարկե, նրանք նրան ուրիշ է, է, ա, են երևում ու է։ Մի գտորես են 4 հատ այն տալիս երեխու ձերկը ու գցում են փողոց։ Այդ փողոցում ինչա անում այդ երեխան, կամ ինչ է, են կատարվում իր հետ, մեքենայտակ են գնում, կամ ինչ որ ծեծում են իրեն բանտարդ են։ Ահա եթե ծեծում են գրիվալ մաղալներն ու մեծ գրիվերնին ու այդ ուրիշ շանտեր։ Սակայն երեխան ոնց որ ասեցի, մի 4 հատ տալիս են ձերկը, այդ երեխան այդ հացը կրծելով ամբողջ օրը փողոցում մաներ գալիս կեղտոտ մեջ է վայդը դա, դա եր, իրենց բանը ձևը անգամ եթե երեխու գլխի մայր կա այդպես ար մեկ-մեկ մայրը բաթո աներ դուրս սկ, կա սկ, սկսում էր կորալ երեխանունը որ դու, դուն կա կամ ինչ որ մի բանի համար եւ այլն կամ ընդանավես երեգոյան սակայն այս պարականերով եթե հայրը չկա մայրը չկա նորի երեխ երեխաները ոնց իրենց գլխի մնացած անդեր մնացած մեծանում են Այսինքն եւ այն ժամանակ եւ հիմա турկական ընտանիքերում կնոջ հանդեպ եւ մոր հանդեպ, այսինքն որդու եւ ամուսնու վերաբերմունքը ծնողի եւ կնոջ հանդեպ եղել է նույնական։ Այո։ Քանի ժամանակ է լեի, որ նույնն է, այո, չի փոխված։ Իհարկե դեպի մայր շատ տավ։ Մայրը սրբություն է հիթ բեսան ասում սակայն գինը արդեն ոչ մի բան չի իհարկե այսօր սեմայը արպություն այն դա ինչպես է արտահայտվում ո՞րը հարկում են իհարկե ո՞րը հարկում են երախը ո՞րը հարկում է ամուսինը գնոճը չի արկում ես ասում եմ որ նույնական չի ամենը այսինքն նույն գինն է չէ մի գոմը երախան է միս գոմը ամուսինն է երախան իրա մորը հարկում է շատ է հարկում իսկ նույնը նույն գնոճը իր մարտը չի հարկում այտպես իսկ այդ դեպքում հայրեր եւ որդիներ այդ հարաբերությունը ավելի չի սերվում դրանից եւ որ երեխան տեսնում ինքը հարգում ածենողին բայց իր հայրը իր մորը չի հարգում չի սերվում ընդհակառակը այդտեղ այդ երեխան սովորում է ու այդտես էլ կիրառում է ինքը իր կնոջ իր մոր նաիֆ ո այո իր իր մոր նկատմամբ ոչ էլ ավելի հարգանք ունի բայց ինքն նույնպես վերաբերվում է ինքնօջ ու այսպես շարունակ գնում է։ Եվ դա ընդունում եմ ճիշտ։ Այսինքն դղամարտը այդպես պետք է լինի։ Դղամարտը այդպես պիտի վերաբերվի գնօջի հետ։ Սակայն չի են մտածում որ լավ է դիննել քո երախո քո դղու մայրն է վերջի վերջը։ Դա կարևոր չէ։ Թող երևան իրա մռ նկատմամբ հարգանք ունենը, բայց ինքը պիտի ունենա իր գնոճ նկատմամբ հարկանգը։ Իսկ հայրը ստիպում է որ երեխան իր մորը հարգի։ Հայրը իհարկե ուզում է որ հարգի, որովհետև դա ծնողի հարգանք է, ոչ ոչ մի մոր դ նկատմամբ հարգանք, այլ ծնողի նկատմամբ հարգանք, նայ ուզում է որ իր նկատմամբ հարգանք ունենա, եւ հատկապես, բանը, ծեծը շատ ընդունված բան է турկական անդանիքներում։ Օրակարքային է։ Հատկապես հոր կողմից ծեծը, մոր կողմից ծեծն է իհարկե այո, այս երկուսն էլ կա։ Այսինքն, երեխաները մեծանում են ծեծտելով, դե ծեծը, բան է, турքի ասացվածքով, բան է, դրախտից է դուրս եկել, եւ դրախտային մի բան է։ Մանավանդ եթե մայրը ծեծում է երեխան, մոր ծեծած տեղից warts է բուսնում, ասում են։ Ամեն դեպքում ծեծը ընդունված բան է Թուրքիայում, ընտանիքներում, ծեծը ընդունված բան է նաև կնոջ նկատմամբ, թե երեխաների նկատմամբ։ Երեխę գտա տանում տանում են, իսկ դեռ որ իրենք մեծանում են, իրենք նույնը կիրառում են իրենց երեխաների եւ իրենց կնոջ նկատմամբ, այսպես է։ Ծեծը շարունակ գործադրվում է, անկամ բանակում է այդպես կա, այսինքն մարդիկ սովոր են ծեծ ու ծելու, եւ ծեծը նաեւ իարգե, քանի ուտում են, այդ այդքան են սովորում են ծեծել։ Եթե ի համտանիկուն որտեղ է ծեցը այնպես անբաժան մասը կազմում իսկ կան դեպքեր երբ որ երեխան ա ծնողին ծەدի եւ բնականաբար այդ դեպքերը կլինեն ինչ խոսք էս ի նկատի ունեմ արդյոք այդ ընտանեկան մոդելը երբ երեխան պետքա հարգի ծնողին անկախ նրանից կինա թե տղամարդ բայց կնոջ հանդեպ վերաբերմունքը վատա այդա տեսնելով երեխան ինքը չի փորձում նայev ինչ որտեղ հակադրվել մորը եւ ինքը ձերբ բարձրացնել մոր վրա։ Չէ, այդ մոդելը շարունակվում է։ Այդ մոդելը այդպես աշխատում է։ Ինքը ոչմեն չի փորձում, այլ չի ըմբոստանում նայev երձնողներ նկատմամբ։ Ըմբոստություն չկա։ Չէ, չկա։ Այսինքն շատ ճակ բացառություններ կան իհարկե։ Եվ մի բան կա, չմոռանանք որ նորից եմ գրգնում հատկապես գյուղից քաղաք եկած այդ ժողովրդների մոտ, այդ բարքերի մոտ շատ մեծ փոփոխություններ է կատարվում։ Ահա այնտեղ <túluch propor> լինում է, որ ասենք երախան ամբոստանում է, ընտանիքից բաժանվում է, փախնում է, գնում է եւ այլն, այդ մաները կան։ Եվ հատկապես այդ գյուղական հիմք ունեցող ընտանիքներում շատ կա այսով որ ավանդապաշտ այսպես կոչված այո հիմնականում ավանդապաշտ շատ կա այսօր բայց որ այս մոդեռն ցանկով կամ քաղաքային ցանկով դառվում է հատկապես օրինակ եթե երախան աղջիկը հատկապես համասարանի կնությունները շահում է եւ գնում է ուրիշ քաղաք կամ քաղաք ընտանրապես կամ մեծ քաղաք սովորելու

դե դեն շատ եմ դեսնում այդ ազատ կյանքը ազատ ոչ յանքը մանավանդ եթե իրենք մեծ քաղաքում են ապրում եւ հատկապես եթե իրենք ոչ թե մեծ քաղաքից են այլ փոքր քաղաքից կամ գյուղերից են եկած այնտեղ այդ բարքերի աղավաղումը փչանումը փչացումը շատ ավելի դարածված են եւ ավշադավելի ծայտուն ղերբով Yerevan-ում այդուք որ ասում եք թուրքական ըտանիք դրա վառ օրինակներ է ձեր աչքի առաջ ունենալով ի՞նչն ինչ է առաջինը գալիս ձեր մտքում այ ի՞նչն է արխելված ու բոլորը հասկանում են որ դա արխելված է իսկ ի՞նչն է թույլատրելի արխելված շատ բաներ գնի արկել դրանց մասին է խոսեցին արխելվածը օրինակ գնոջ այդ ազատությունը Արքելվածը շատ մաներ գրոջ հետ կապված, իսկ ազատը շատ մանը ինչ որ դղામարթու հետ կապված է։ Դղામարթը ամեն ինչ անելու ազատությունը ունի, իրավունք ունի եւ իրpmod դա ոչ մեկի դեմ չի դրան։ Աղջիկ երեքայն ինչ չի կարելի։ Աղջիկ երեքայն օրինակ ուրիշ տղաների հետ խաղալ բան անել ոն դեռ ասենք դetem մինչև 4-5 տարեկան կարելի է դրանից հետո արդեն դժվար է եւ շատ տեղերում արդեն մանավանդ թիմի որ այս գրոնական կորոնա մոլուտյունը ասենք մի քիչ ավելի բարձրացավ այս նոր իշխանության եւ ժամանակաշրջանում անգամ 5 տարեկանից հետո շատ տեղերում գյուղական վայրերում հատկապես ինչ որ տարիներին գերախոշոր են հակձնում բանանում 5 տարեկան 6 տարեկան յերեն գերախոշոր են ակտիվանում Երգյանջ դինկորտեն բանը դղերքի հետ խաղալու լրավունք ունի, նա իր տան գործեր պիտի անի, մոր հետ պիտի լինի, յստողան ազատ համարցակ դուրսը կարող է խաղա անի ինչ ուզում է, ինչպես որ մեծերի մոտ այդպես է։ Իհարկե ինչպես ասացի այդ բաները փոխվում են, բացի այդ ասեմ որ այդ, այդ, այդ բաները իհարկե հիմնականում ինչ երբ երբ որ ջնշում կա ինչ որ բանի նկատմամբ մենք տեսնում ենք որ այդ բաները շատ էլ լավ գործում են եւ ավելի աղավաղված ձեւով են գործում իհարկե եւ հատկապես քյուղական վայրերում էլ օրինակ աղջիկ տղա հարաբերությունները ընդունված չեն իհարկե բայց այդ բաները լինում են եւ շատ ավելի վատ ծերուվեն դինում օրինակ դղերքը որ ասենք սերական ինչ որ բան են ցանգություններ են ունում եւ այլն այնպես չէ որ ասենք աղջկերքի այդ ընկերություն անեն, նստեն գնան միտեր եւ այդ ընդանալ ու դեր չկա իրավունքի չկա իրենք այդ գարիկները հոգոմ են ասենք ընտանիներով իսկ աղջկերքը ընդանաբես չեն կարող իհարկե փակ այդ հասարակության մեջ ինչեր է կդարվում ներսում։ Դա արդեն ների ուրիշ բան է։ Դրա մասին բազմից ես դուք խոսել եք Ձեր հաղորդումների ընթացքում, թե այդ թեմայի շուրջ, թե նաև գնոջ հետ կապված, գնոջ իրավունքների կամ դրանց բացակայության հետ կապված, վերադառնալով մեր թեմային, տեսեք, ես ինչպես դուք Ձեր խոսքից հասկացա, ցնողն ավելի հարգված է, քան կինը եթե եթե անգամ կիննե ծնող ուրեմն նրան հարգում է իր երեխան կամ պիտի կամ պարտավոր է հարգել այս դեպքում ինչ է ստացվում զերանոցներում ինչպիսի վիճակ է այսինքն այնտեղ շատ քիչ են զերանոցները եթե ծնող այդքան հարգված է զերանոցներ գան իհարկե այս քիչ չէ որովհետեւ թե ตุրքիան մեծ երկիր է մեծ ազգամնակչություն ունի եւ ինչինչը որ լինի, ինչ որ ձեռանոցում հայտնվող մարտիկ կան եւ եթե ազգաբնակչության կանա կը մեծ է, ուրեմն ձեռանոցում հայտնվողների քանակն էլ մեծ է լինում, իհարկե, դա իհարկե ոչ լավ երախտաներ էլ կան, որ չեն խնամում իրենց ցնողներին եւ ուղարկում են ձեռանոցներ։ Այդ կա իհարկե, բայց սակայն հիմնականում ը ինչպես ասացինք հայկական ընտանիքի նման ծնողները հարգված են եւ դանը իրենց տեղում են երախաներից մեկի դանը խնամքի տակ են ես կխնդրեմ մի փոքր եւս մեկ անգամ ասպես ավելի առարկայական որը պիսի մենք կազմենք պատկերը թուրք ծնողի այսինքն այն ինչ որ ասում է թուրք հայրը կամ մայրը դա օրենքա եւ երախան չի կարա չկատարի ճիշտ է բիտիզի ծնողին Ուտինը ծինողին։ Այլապես ցեցիա ընթարկվում։ Այո։ Դատարանում երևի ավելի շատ ծնողի շահի են պաշտպանված, չէ՞, եթե չի գիտեմ։ Դատարանը բան է, անկողմնակալ պետք է լինի, սակայն այդ турկական հասարակության մեջ դատարանն էլի ինչքան անկողմնակալ։ Եթե անկողմնակալ են, հա а ценողներից ո՞րն է ավելի այդ ինստիտուցիայի մեջ այդ համակարգի մեջ ավելի դերադասված։ Կանոնը դիդ։ Իհարկե, իհարկե իհարկե, ի հնկ դատարանում։ Իր իմիջը ստայդը այդ կապված ես ու մենք իմանասի, ինչքան է անկողմնակալ պետք է լինի դատարանը, այնու ամենայնիվ նրանք էլ մարդ են եւ այդ հասարակության անդամներ են եւ այդ հասարակության մտածելակերպը ունենում են նաեւ, ասենք դատավորը, դատախազը եւ այլն եւ ոստիկանը օրինակ գանայք հիմնականում այդ հասարակության մեջ պաշտպանված չեն կարելի ասել ինչքան էլ օրենքներ, մորենքներ եւ այլն որենք բան կա, ասենք եթե կինը ինչ որ ոդունձկության ա ծերային ոդունձկության հետ կապված, եթե ոստիկանության է դիմում, նախ այնտեղ իրեն լսող ականջներ չի գտնում հիմնականում։ Այդ կնոջ վրա նայում են որպես փչացած կին, այնուամենայնիվ հիմնականում ասում են իր երեսին, թե եթե դու մի բան չանես, ոչ մեկն է չեր մոդենակես, ուրեմն դու այլ ինչ որ մի բան արել ես, որ կես մոդեցել են, իսկ տատարաններում են վատկավ ես վերջին տարիներում, ինչքան ես գիտեմ, համարիա ամեն օր ինչ որ բան կատարվում, բռնապարություն եւ այլն տարբեր մարտա Իվ, խանդի հողի վրա կամ Ա, ասենք սեքսուալ հողի վրա ինչքան ես գիտեմ կարող եմ սխալվեմ բայց 90% ով չեմ սխալվում ոչ մեկը չի դադդված ոչ մի դղામարտ չի դադդված ոչ ավ այսօր վերջի տարիներին հատկապես Այսինքն ընտանիքից դուրս այրը չի կարվում որպես մարդ ով որ կարող էր կամ կարող է լինել այր կամ ծնողը իբրև հավակական կերպար չկա դրա դիագնոզումը։ Չէ, ի՞նչ Նրանք կարողան եւ սերական բռնության ընթարկել եւ ծեցել։ Այո։ Ինքը միայն, ասում եմ, նորից, ինքը միայն իր երախտաների գողմից արգվում է։ Ոչ ամուսնու կողմից, ոչ ծնողների կողմից, ոչ ամուսնու ծնողների կողմից։ Են, մենք իհարկե խոսում ենք հիմնական բաղկերի մասին, բացառությունների մասին չենք խոսում։ Բացի այն, իհարկե նորից եմ կրկնում, հատկապես մեծ խաղակներում նստամբուլի նման ժողովրդի մի մասը մանավանդ երդասարտ այդ մասը, մասիմա դի իհարկես է մի քիչ փոխված է, սակայն այն ու ամենայնիվ այն տեսնում ենք որ այս դղામարթու իշխող դերը անկամ այդ, այդ իրեն ժամանակագից ծույց տվող կամ ժամանակագից ապրող ճակերտավոր ընտանիքներով կամ զույգերի մոդել դա լինում է, եթե ինչ որ մի անամաձենություն է կատարում, գտարվում դղામարտը առաջի անկ առաջի հերթին իր բրոնցկներին է ազատություն տալիս եւ դա ինքը ընդունում է որպես ճիշտ։ Եվ դեպքեր կան, որ թուրքեր, որոնք Գերմանիայում եւ եվ Եվրոպայի ուրիշ երկներում ապրում են, անգամ այնտեղ ծնված, <դյան> այնտեղ ծնված թուրքեր այդպես են մտածում, դադարանի մո թուրք գերմ, գերմանական դադարաններում այդպիսի դեպքեր կան մարդը հա ասում է որ ես ասում եմ թուրք եմ մեր բարգերի ամեմա ցենց է դադարը ասում է բայց դու այստեղ ես ծնված չէն դու ընդրիջես է, է գել որ այնտեղի բարգերով ասում ե հա բայց վերջում ես թուրք եմ եւ մեր բարգերով ցենց է հաղորդնա վերջում եւս մի թեմա կակուզեն այ խոսենք կովկասյան երկրներում կա ակսակալ հասկացությունը այսինքն իմաստուն ծերունիներ, մարտիկ, որոնց մոտ երիտասարդները պիտի գնան խորրտի համար, ա... իրենց հարցերի համար, կյանքի հետ կապված, չգիտեմ, կենցաղի հետ կապված, այդ վերաբերմունքը կա ծերունիների հանդեպ։ Դա աքսակալ նշանակում է արտեն սպիտակ մորուկ, սպիտակ մորուկ ունեցող։ Չէ, Թուրքիայում այդպիսի աքսակալի բանաչկա հասկացությունն ա չկա, սակայն իհարկե մեծերի նկատմամբ հարգանքը կա, ինչպես ասացենք, մոր հոր նկատմամբ հարգանք, մեծերի նկատմամբ ընդհանրապես հարգանքը կա, այո, դա պետք է լինի, իհարկե տայլ մեջի տասնամյակները մի քիչ թուլացած է, սակայն եթե նրանք ուրիշերի ծնող են, հա, ուրիշ մարդկանց ծնող։ Այո, այո, անգամ այն դագա, այն ամենայնիվ դագա, դեր միինչեվ էսօր կա հարկangk մեծեր նկատմամբ եւ եթե մեծը խոսում են, դու պիտի լրես, դու պիտի իրանց խոսքը սկիլսես, եւ այն մեծի մոտ ծխել չես կարող եւ այն ոդը-ոդիկ ոդ ոդ գցը վրա գցել չի լինի, դա չնտով մհարաբության կողմից։ Այսինքն՝ ինի տղամարդ թեկին։ Այո, այսինքն՝ մեծը։ Այո։ Հիմնականում դա մարդ։ Դե բարավ կնոջ մասին է խոսքը։ Բարավ կնոջը հարկում են, այո, բայց այդպես մոդուց ու ձը քել ոդոդին վրա չգծել այդքան չէ սակայն մեծ դղամարտքած նկատմամբ կա սակայն մեծ կանանցը հարկում են որբես մեծ կին որբես որբես մայր շնորհակալ եմ շատ հիշեցնեմ որ սա տիրան ոգմագյոցյանի հեղինակային կիսալուսնի մարիամուտ հաորթաշարն էր կհանդիպենք